Ասում են յուրաքանչյուր գերեզմանակարի տակ մեկ աշխարհ է թաղված։ Նրան նմանեցնում էին թռչող աստղի հետ, որոնք երկար չեն հարատևում։ Ամբուժելի հիվանդությունից հետո 2011 թվականի հունիսի 28-ին անժամանակ իր կյանքից հեռացավ հայ տաղանդավոր երգիչ մենակատար Փոլ Բաղդադրյանը։ Այս աշխարհը քեզ թողնելով կհերանամ ես, բայց քո մոտ ես հիշատակ իմ սիրն ու հոգի, հերանամ ես անգինյար անկուտ աշխարհի, էլ ինչ ապրեմ ես վերջին շունչիս, ժամը կհասնի։ Իր համակիրների մի ամբողջ բանակ նրան անվանել էին հայ երգի սիրո արքան։ Այս փաստավավերագրական ֆիլմը կպատմի մեզ նրա մասին։ Փոլը ծնած է Հալեբ 1953-ին, իմ ամենաբզիկ եղբայրս է, մենք ընտանիքի մեջ ունեցած ենք 3 եղբայր և 1 քույր։ Փոլին բզիկությունը զարմանալի օրեն խելացի է, ջարբիկ է, թվրոցի մեջ միշտ անուն առած էր, որ գերքեր, գներ, իվն բզիկություն են այնադեն։ Փոխադրվեցանք 1961-ին Քուվեյթ։ Քուվեյթ Փոլը գնաց հայկական դպրոց, որ այնադեն ուներ maybe 20 աշակերտ or so, Փոլ անոնց մեն մեկն էր, և սիրված էր բոլոր բարոններեն և օրիորդներեն, և միշտ ամենուն գնստեր և գերքեր։ Փոլը դարբեր տեսակ երդասատմն էր, մամային թե գճղայնացներ, թե վարգյանին գսիրեր և գահանտարնեցներ, հագարակ, որ մամաս և որ մեկ ուշտում կարն է խենտ կթարմար, սակայն Փոլին համար ծայն չեր անդեր, միշտ կնդուներ ալիգա։ Եվ որ ետ լիպանան թարցա, մայրս գործունտուցինք։ Գյանքը Փոլոր լսողներուն լա, իմ մաման շատ երդասատ մահացավ, 39-40 դարեկան հազիվ գարխի աղջիկն մահացավ։ Եվ որ Փոլոր դուները հերու, եւ որ մամամը մահանա դունիում մեջ, ատ դունը մորսի, կանտի բիգամաց կմաս, ուրեմն ամիսներ չեր դված արդեն անգևերջ, ամե մեկը իր գլխինջարին նայած էր, և ես 13-14 տարեկան դղայի, տեսա առանցինը։ Մորը գործընթրել եմ, վերջը գհիշեմ, միշտ իրար հետ խոսեիքն է, գչարչարվեր, ադոր մասին խոսեիքն է, սակայն վստահ եմ, որ ինքնալ զիջեց ինչ որ բալայեցավն է, այլևս ընդունեց և իր գյանքը շարունակեց։ Անգևերջը Փոլը ավելի գրնամսել, որ դարձավ Էրիկ Մարտ զորավոր անձ, իր անձնական գյանքը սկսավ գազմելու այն օրերուն։ Իր երիտասարդության տարիներին Փոլը եվրոպական և ամերիկյան հանրահայտ երգերի ազդեցության տակ փորձում էր նմանակել։ Իմ առաջին կորսը հիշեմ 14-15 տարեկան էին, հորտանանքած երգեցի։ 14-15 տարեկան հորտանանք։ Եվ հիշեմ նույնիսկ օտանավիտ քեթի միորությունը, այնալեն դարիքս որ դեսավ, պասպորիս մեջ մարդեսավ, պետք երտաս հայրիկը դստորակի աստուղտի և այլ, հայրիկս որ կիտնա ես որտանամի դերտամ նվակախումբով և այլ մազերնիս երգանք, ես միջն տունի, ես հետ չեմ որնա, ես դստորակեցի, ճիշտ իրեն անունը մականունը, երծ կեցի, կացի որտանա, ամիսներ երկեցի,
Ամիս մեր հորտանան, այդ տարիքին։ Այդ տարիքին։ Միան հայերեն չէ երկեր, նվակախում պունեինք։ Եվ ամեն լեզու գերկեինք։ Ինչ կգոչվեր ձեր նվակախում պայնադեն։ Աննոնս կգոչվեր։ Աննոնս։ Այո, անհայտները։ Անհայտներ։ Բերուտ ինքը Մաքսիմը անգլերեն երկեր գերկեին այդ ժամանակ։ Անգլերեն երկեր այդ ժամանակ Լիբանի մեջ մեր երիտասարդ ադենները սիրված էր։ Նախ ինչ որ Պոլի մասին գիտեք, նույն թաղը մեծացած ենք մենք։ Այո։ Նույն թաղամասերեն ենք։ Եվ իրար ու փոքր դարիք են, բադանի դարիք են, երկնիսա երաշխության մեջ էինք։ Եվ դուք Պոլը որ գժանշնակ հիմա, ժամանակին Պոլ դե պրինս էր անունը։ Իշխան, այսինքն Պոլ դե պրինս, պրինս բլղուր եւ այլն նրանք չէ։ Չէ, Պոլ դե պրինս։ Անտերը եկեր որ եկեր, իրանը պրինս Պոլ տրազին, բա տելեֆոն գաներ, մազերը քանքուր միջիզիվես ուրազ ահավոր մազեր բրիոսանք ուրեցեր աջամա մազերը, ագսանդրեր գուր են իտներ են։ Երկեր կերտիշտ ամերգացի ոտարիվ ես երկիչ էր իր ստիպը որ գաղաքներ։ Ժողովուրդը գրետ է դաժգերը երկեր գտնեին գսիրեին երկին աջամատները, հինա գրվեր, մեկը չեր գիտնար, ամայիներ գիտրեր ժողովուրդի երտարգես չեն գաղաքներով, աջամանակ, որ թերկերը երկերը մեկը տողջիկ որ զազերսել, ոտե մետ ինգ անգներին երկեր, վեջ ու ինքը մտածելով, որ ես հայերեն մի նմալայսեմ հայերեն երկեմ։ Այդ դիսկոտեկները, որ թուրքերեն կասետ կձախեին, ես անոնց աբագիները կդրազեմ, խանութները կդրազեմ, չարտազեմ։ Ինչու գիտես, որովհետև այնադեն ես երկի ճալ չէի։ Ադիսին երկերը կաչալերեն գսելով, Լևոն Կատրջանին երկերը կաչալերեն գսելով, հայ երկիչները, բոլոր այդ օրը, ես այնադեն եվրոպական ամերիկյան մազերը սերգալ խամփուս տղամն էի։ Սկսավ անտերը ինքը կամաս-կամաց ցկել եւ սկսավ հայերեն սկսավ երկել, ցերկը գիտարա արազեր, կամաս-կամաց նմակեր, թե մետ ինքը նոտ, մյուզիկ, աճապ ուրիշ նմակոնները, որ չէ վրաց, ինքը իր պրադիկցիովը սորվեցավ, իր որ գրնա, Լիբանանում ապրած տարիներին դեռ շատ երիտասարդ, նա արդեն բազմաթիվ ձայնասկավառակների հեղինակ էր։ Փոլը ես 5-ինգերներս մեկ եղած է, չենը քործի մեջ միայն, ինգերություն ուրած ենք, Բաղդադեն 1971-ին հոն եկավ, ճաշարան, 6 օր երկեր, ուրեմն նվակահումբի սետը, Շիրակ բենդ Բաղդադի մեջ, Կրեթե 6 օրնա հոն ենք, շերները միասին անցնենք։ Անգլերեն երկեր, հուներեն երկեր, ագոնիա մեր աղտարի ես իր մեկ երկ սորվեց այդ երկը։ Բայց որ եկավ ամերգա, գարձեր ուտ լիպանանի մեջը, հարութին էդ է խոսեցանը, բազանցավ, այլև չգր, չեր երկեր։ Սովորոշ տարիներ անգլերեն և այլ են երկեր խումբերնել են վերջին 8-10 տարին շատ ուրախությունով այդ ժողովուրդն այն զորավին կանգնելով հայերեն երկեր կենք եւ այդ իմ ջանքն է ամեն։ Առաջ անգամ Լիբանանը մորաքրոջս տանն եմ հանդիպել Փոլին, որ մորաքրոջսան հավաքույթ էր, նստած էինք եւ ես գիտար կար երկում էի։ Ինձ ծանոթացրեցին սկզբից, որ ծանոթացիր մեր այստեղի երկիշներից է։ Ծանոթացանք, վերջում խնդրեցին իրեն, որ Փոլ մի բան էր դու երկի, ես որապես հիշում եմ, ասեց աստղային քով ես ինչպես երկեմ, հիմա երկեմ, իրեն երկելուց հետո, ասին նայա, ամեն մարդ Փոլ, ամեն մարդ մի ձևի երկում, ամեն մարդ իր շնորք ունի, իր տաղանդուն։ Հերանալ, ուզում եմ, բայց չեմ կարող, չգա ինձպես քեզ սիրով, արի ինձ մոր, հերանալ, ուզում եմ, բայց չեմ կարող, չգա ինձպես քեզ սիրով, արի ինձ մոր, դու չէլ գիտես, որ կարեմ քեզ սիրել, ատաշվել եմ ու դանցվել, արի ինձ մոր, կարոտել եմ արդի։ Ինքը դա երկեց առաջի անգամ, երբ ես իրա երկը լսել մետ ուտի զարմացա, որ ինչպես սենց մի երկող, որ այդ կան տաղանդուն, այդ կան շնորկունի, հանգարս ինչ-որ ամաչում եմ,
ամոթանացում ասեմ ուրիշ մի հատ երկիշը մոտ երկելու համար իմ առաջին 10 հայերեն երկերը որ երկած եմ հարփամուչյանի ցերակիրով կրված այսինքն այսպես եղավ որ օրը ուրախություն ունենք սեղանի վրա եւ ամեն մեկը երկե եւ այլն ես ալ փորձեցի մեկ որ պրոֆեսիոնալ հայերեն երկիչ չէի մեկ երկու երկալ ես երկեցի ասպես հարուտն է որ ինչպես հոկիով անգլիզորեն սափոլ դու մետք հայերեն երկես պաշտեցավ ասկու կարող օդյունները պետք է հայ երկին ձարայես Իսկ քո սիրածեր կերպ բաներ մտրե դուր երկեմ Դա իմ առաջին հանդիպումն էր ու ամենատպավորի հանդիպումներից մեկն էր որ դրանից հետո արդեն մենք Լիբանանի իմ այդ ժամանակի շրջանում որ ես մնացի Լիբանը մենք դարձանք ընկերներ Թող փոսիրտա մե քուրիշի Ah, me gushin zartini Mi andena, mi andena Kesirava martini Desak desak lezun erik kazem, nevakakum şinazem Mazeri sergun tsazem Yotut lezu erik kazem ev aylan İm sırdis hosoğu Bor yesu ink Ինքը Հայաստանցի լալով անտերս Բուրճամուդի մեր հայությունը երկի չինեց իրեն։ Ինձի եւ իրեն Հարութ Պամուկյանը։ Գիտես Հարութ Պամուկյանը մեր հայերեն երկի ազնավուրն է։ Խոշոր երկի ցանջունի։ Իրեն կարծեն էս ինքը գսե, բայց հայերեն երկը ծախել գիտի։ Շախով, շուխով քեֆնել գիտի։ Չերընտուներ Հարութը, որ դարբեր լեզուով երկերը, դուզե միշտ հայկական եւ իղբոր մեծ այն երար։ Այնուհետև Փոլ Բաղդադրյանը 1977 թվականին հաստատվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում։ Օրը մի անգամ եմ լսեցի, որ Փոլը օտագայանն է եւ բարեկամները մեկը իրեն հասուս դեպի Մերդունը։ Վերջն էր, որ ուզեմ ճուզեմ ալգանգա, անգախ ուզեմ ճուզեմ հերացեմ, սիրտիս 90% լիբանանց գեցի ես, 10% սկացումներ ու շարգեցի եւ Ամերիկա գացի, բարձրապես ապրուստի է դա, ապրուստ սկտամ ասելու, որով դեղ մի եկա, որ ռումպերունց այն ավելի սկսավ էլ էր քանդե երկիշներ։ Ես եկա ինձանից 2 տարի հետո Փոլը եկավ, ես արդեն սկսել էի ձայնագրություններ անել, առաջին դիսկը ձայնագրել էի արդեն, բայց ես ինձանից հետո, որ ես ելա Լիբանանից, ինքը համերգելուց է ձայնագրություն կասետ էր գրել, ես ասեցի կասետ, ոսի, այստեղ շատ արագ աշխատելա մի անգամից, ինչ որ ես ասել է իրան, ամեն ինչը բանար է, ըմբռնելա, եւ ինքը որ եկավ Լոս Անջելես, արդեն իրան ինքը իր ժողովուրդ ուներ, իրան սպասողներ կան։ Փոլը ունեցավ հսկա հաջողություններ Լոս Անջելեսի մեջ, Եթե որ երկեր որոշ տեղեր դեր չերելար, բոլոր ժողովուրդը գուզեր կալ եւ իրեն դեսնել։ Նամսել 78 թվականին էր, որ ինքը կարծեմ մի տարի կար կամ ոչ, որ եկած էր Ամերիկա։ Ռեստորանս նվագելու, սայր նվագ ռեստորանս շիրակ նվագախումբով։ Ուրբաթ շաբաթ երբ որ գնովակենք Փոլին հետը, ուրեմն ժողովուրդը մինչև երկրորդ թաղը թուրսը գսպասեր, սեղամը բիդելա թուրս։ Որ իրենք ներս մտնան, փոլը լսեն, շիրակ բենդը լսեն։ Ուրեմն թմբկարը ես էի, օրգանիստը, կիբորդիստը Թանիել Քեյան, բասիստը Ավետիս Թաշյան, գիտարնա Զարեա, մեր երևանցի ախպեր Զարեա։ Ու հետո տարիները արքա ռեկորդը որ կար, Արշակ Քալաջյան էր կարծեմ, հա, առաջի ռեկորդը նվագեցին փոլի հետ, շիրակ նվագախումբով, եւ ասեմ մեր Միջիկայի գեսակությունը սկսավ եւ շարունակվեց տարիներ։ Շատ ահավոր մի քրետի 2 տարի չարչարվեցանք ամեն ուրբաթ Չևիչեզի վրա հին եկեղեցին գար, որ երուտ կունենայինք ժողովրդին ծանոթացնելու խմբին։ Միասին աշխատեցանք եղբորպես, չնե միան աշխատենք կորց, բայց ինգերություն այաղ։ Որը մոտավորապես 30 տարի ծանոթություն ունեմ, ընկերություն ունեմ, սկիզբը սկսեցինք երաժշտական առումով, որպես երաժիշտ նվագելու առիթներ, վերջը մենք եղանք ընկեր, հետո եղանք եղբայր։ Եվ շատ տարիներ շարունակ լավ-լավ օրեր ունեցել ենք իրար հետ։ It was a bond, ինչպես որ ուսանողներն, որ ոչ մի բան չէր կարելի դիկիսեր կամ մեզի բաժանել իրար մեջ, մենք ամեն օր հաց էինք ուտում։ 79-ին որոշեցինք Փոլի հետ, որ միասին
CD-ն հանե, ինք որոշեց, ըսա որ դանոսավ, ուզեմ որ միասին աշխատինք CD-ի վրա, սի անշուշտ ինչու չէ, ուրեմն ավոր երեկած CD-ի հանեցինք։ Բոլը ծանոտացանք 1979 կամ 80, որտև դարի մի եղած էր արդեն, սկսած էինք, եղավ ուզեցի երկել, այժամանակ երդասար տղա մազերը, բայց եվ այլ այլ, իր մասին լսեր էի մի քիչ, ասի, այ կարող ես երկել, նատ կասետ բերավ, երեք հատ երկ ընդրեց, նկարանեցինք մի քիչ չղայն էր, որովհետև առաջին անգամն է տելևիզիոնի վրա կամերայի առաջ, բայց շատ բնական էր, որովհետև Հոլը ինքն էր։ Անուշյար ու ես գնում, ու մասին է միր ազում, ախավիտյամ դու ես ինձ կանչում։ Կանչում եմ արի, ինձ մի ճարճարի, ախանք ու տես յարություն։ Կանչում եմ արի, ինձ մի ճարճարի, ախանք ու տես յարություն։ Ամբանդում է ինձ խոտերը, խոտերը միշտ իմ սրտի մեջ եմ պահում։ Կասետը տրինք, ուղակի ապշեցանք, որովհետև ինչպես որ բոլորը գիտեն, կեղեցիկ ասանք Կանարի, ես Կանարիի ցայն գսեմ, Կանարիի ասանք սուր և մաքուր և զուլալ, ասանք լավ ըսկացում մգար մեջ, հայտնի էր, որ չէի գիտեր ով է ասեր, ով որ աս երկիչը է աս անձը, սիրդեն, հոգիեն երկ է, ադ ստայլ ադ խեղթուկ, ադ հոգիեն երկող, ադ իրեն անձնական խաղերը, որ ինքը հնարած էր, Այդ խաղերը, որ ինքը գներ, մինչև իր երկելու սկսիլը հայկական շուգային մեջ ոչ մեկը չի գար, որ այդ սիստեմով երկ երկած էր։ Սիրո երկերը դժբախտաբար միշտ նխուր երկեր կնամ, որով սիրո մեջ եթե չի ցավիս, չի տանջվիս, չսկաս գանքիդ ու մարմինիդ վրա, սիրդդ աղջս է, լուրջ չէ, նխուր երկեր այո, անշուշտ, իմ ստայլս է։ Տիկետ արած էր հայրս ընտանիքով, ելանք կացինք համերգին բարանտեսին։ Նստած էինք սեղանի վրա, ուրեմն Պոլը ելավ երկելու սկսավ, դասը երկմը երկեց, պեմեն վարիճավ, մենք հավանապար երորդ սեղանն էինք, կկալեք որ ասանք բաբայի ստեսավ, հորս, առապերենով ստեզ բարոնը սել է, ճիշտ ասանք ստեզ, թունես, բաբաս արդենք գիտեինք, նե ոտքի է, լավ պատտվեցան և այլն, հուզվեցավ ինքը, որով շատ լավ գիտեին իրարում։ Հայրս ասա, որ նայր, ասիկա դղաս է, Ռոբերը, շատ աղոր գիտարիստ է, սո ես բաբայիս ոտքին ասանք կզարեմ, որ ինչ կխոզիս Եվ պավագան, այսինքն պրովեշնլ չէի, պայց պավագան էքսպիրիանս ունեի, ագանչով գնվակ էի, խենտացավ, ասկսանք ես և ինքը առանց փորձի, առանց իրարու ճանշնալու, այդ կիշերը կալեց, և ինքը հանկստացավ, ուրախացավ, հետո մույսորը մի դիխնդրեմ, որ թուն իմ հետը սկաս։ Եվ ատկ է սկսավ։ Իմ գյանք թավարեսի, ապակաս խորդակ է, ոխարեն անգեսի ու, թուն ինձ հավաճանեցի, իմա ես ման եմ կալի։ Սետ եմ իկանջ էր, շատ հետանջ էր, այդ անուշր էր, ուսեմ ավում։
Նույն ադենը Փոլ ուզեց, որ այդ սևաչերը Ռոբերտին գանչե, ուրեմն Ռոբերտը մասնակցավ մեր հետը, միասին CD գազմեցինք։ 1979 թվականին Փոլ ամուսնանում է իր առաջին սիրո Անի Աթամյանի հետ։ Եվ մանկությունս մի տեսանուշիկ աղջիկ մտրած էի, որ անպայման իմ գինը ստանա եւ Ամերիկա էր։ Այսինքն մանկությունս քան դարեկան, 13։ Ուզդի 7 տարիքներ ունի, ճիշտ այն ադեմն է, որ ինքն աշատ ուզդի աղջիկ էր։ Այսպես դեսիլքի վես տեսած էի, որ պիտ մեզ նա եւ իմ ցանկի ինգերս մտանա։ Փոլը սիրահարված էր իմ դիգնոչես քրոչը, որը Անին էր։ Անին ինձ գլար իմ բզի քույրիկս։ Ամեն ցեմով գուրախացներ ամեն օր միշտ միասին էին։ Եվ որ Փոլի եկավ Ամերիկա, փախտի եղավ ամուսնացան։ Փոլի եւ Անին աշխարհի ամենը չկա, որ իրավի աճակ դեսիրեի եւ իսկ ավեսալ։ Միակ Փոլին եւ Անին սիգարետը դուր, 20 ժամ, 40 ժամ, խաղան նստի սեղանի ոգես պահերին, շատ լավ էր են, ադ գյանքը իրեն գրին ադին ժրակ մնալ, ստեղ մեզի համարա։ Անին զարմանալի օրյոտ մներ, գը հնարեր երկեր, եղանակներ, մենք երբ որ միացին լայնն է եւ Փոլին հետ կխոսեր եւ գսեր ասի այսպեսն են, ամբեսն են։ Բավական Անին Փոլին գրնակ էր միշտ, Փոլին շատ կսիրար, միշտ գրնակ կեցած էր։ Նույնիսկ գարձեմ, քանի մա երկ Անին գրած էր Փոլին երկերը։ Անին ես տեսել եմ բարանդեսների բաներին, միշտ առաջիկից վրա, միշտ ինչպես հայ մի պարկեշտ մի վինտ իր ամուսնի կողը կանգնի իր ատապուր ժամանակներին, դեժվար ժամանակներին, գործի ժամանակներին, Անին այդ աղջիկն է մնացել իմ հասկացողության մեջ։ Անին կարող եմ ասել յուրահատուկ մի անձ իմ համար, որպես մեծ քույր, որպես ջիգալով քույր և որպես անձ Փոլի մեջքին կանգնած, ամեն պարահանդեսներին Անին պարտադիր էր, որ ներկա լիներ ֆայնանշիալ հարցերը, ֆինանսական եւ մնացած այն դժվար հարցերը, ամեն ինչը Անին էր լուծում։ Ամենավերջում, երբ որ պարանդեսը կվերջանար, ամեն մարդուն կերթային, բայց Անին կմնար եւ այդ մնացած բոլորին, ամեն մարդու, ամեն հախը, ամեն գործավորներին, ճաշեփողներին, պարքինգին, ամեն ինչին դրամատան վճարումները կաներ եւ Փոլը արդեն տուններ քնած, որովհետեւ Փոլը իրավունք չուներ այնտեղ մնալու, քանի որ Փոլը իր գործը արել էր բեմի վրա, Փոլը բեմի անձա։ Անին Փոլին աջ բազուկն էր, առանց Անին Փոլ չգար, կամ չէր գնալու լավ, այդքան զորավոր ասեցություն ուներ Փոլին գյանքի վրա։ Այսօր հալասում արեկան եղերը մեզ եղեր, ինձ սամբեց կսեղոր։ Աս կարասում նարվա մեջ ասենք, շատ ժիշմաներ հացեմ ես, մարդիկ ինձ համար շատ ժանդիկ կարզած են, բայց շատ բեղուշան եղ ասեմ, մարդիկ ինձ մեզ առուս կարզած են, միշտ միշատ եղ ասեմ, և մի բան շտերվեմ է թողքի մեջ, բացարում ինձ ավերեմ, իր մարդուկի մեջ։ Շատ ճիշտ որ անուշոս կսեմ իրեն, իր բացակայության միշտ խովեմ իրեն, ամեն մարդկին իր նիշնացողները, բայց դանի է դանի ինձ անդեպ իր սերը կավելնա, իր հարկանքը կավելնա, միշտ իր լավակույնը գնե, բացարիտ դանդիին է, իր մախրության մեկը չհասնիր, իր պարկու պատվերին մեկը չհասնիր, անդարում այդը, ես անկարծես մրցուղի եղերը, մանահատներջին մի քանի տարին, ինչպես եմ ավելի նեղացրեմ իրեն, ավելի խատիրին տպանմերեն, ավելի վիրավորեմ իրեն, խենդում մեկն եմ, ոկեն։ Հիմա որ աստեսակ օրմը ինձ իկը հիշեցրել օրենիքը, որ ինքը ինչիկերս է, ինքը իմ կյանքսը, ես մանություն ես ատրդանիքի սեր միության բագասը սկացած եմ, իր մեջը կտած եմ ամեն բան, ինձ երկու ազավակ տված է,
դուններ տված է, հարգանք տված է, ու ամգերս շատ անձանդեր ված եմ, ամեն անձանդերը սատ միշտ ներված է։ Նրանց համուսնությունից ծնվում են Փոլ Ջունիոր Բաղդադլյանը և 5 տարի անց Քրիստափոր Ռոստոմ Բաղդադլյանը։ Շատ ուրախ են միասին, ասված են ձերու ժամատվավ, Փոլ և Քրիստափոր, շատ բարի ժամատներ ունեցան ինձ իսկապես։ Ունեցան 2 ժամատներ, Փոլիգը, որ անունը տրի Փոլին անունին համար, և Քրիստափորը, որպեսի գուսակցական երդասարտմն է ասելով Քրիստափոր Ռոստոմ Ձավալյանի հիշատակով տրավ իր անունը։ Երբ որ Փոլիկ տուն ծնառնա, ուրեմն առաջի անձը մենք էինք այցելողը, ասի որ Փոլ, ասի բաբային, ասի որ Փոլիկին մենք պիտի հանենք հիվանդանոցին, և քո առաջի հագուստը մենք փանորացենք, որ մեր գողմեն։ Նրանք երջանիկ էին։ Եվ քանի որ Փոլ Բաղդադլյան 2 եղբայրները ամուսնացել էին Աթամյան 2 քույրերի հետ, տոնում էին իրենց առաջնեկների Սուրբ Կնունքը։ Ինչսեմ, այսին իրենց լրիվ հարազատները ընտանիքի անդամներով, միասին ինգերներով, լավ քեֆ էին, Շիրակ բանդով նվակեցինք երեխեքի կնունքը, Փոլը երկեց, ողորմածի գիննալ, ողորմած անինալ ելավ, բարեց երեխերի գրկելով, լավ քշեր էր։ Իմին և եղբորը սավակներում, մեր սավակներում, մեր աբակասերում թին ուրախության օրն է, Սուրբ օրն է, լրել դված, պամը գխոսիմ, առաջ խոսիմ, վերջ սկում գխոսիր։ Բաբային մի հարկես կյանքի մեջ, լավ պանի հարկանքը, ճիշտ է, որ Ամերիկա գավրի, բայց, ուրեմն, ես սակայն ասեմ, որ ինչ որ գմախտեմ իմ զավգիս, կամ եղբորս զավգի, ավելի պապուկ մախտապներով ալ բոլորիս կոմ է, մեր Բաղդադլյան ունարիքի կոմ է, ձեր բոլորին, ձեր հարազատներում, ձեր զավակներում, ձեր աբակասերոթին հաջողություն լա, արևշալություն լա, և աստծու արևը միշտ ձեզ երը լա։ Շատ խիստ էր Փոլը երեխաներ անդեպ, այո, միշտ իրենց լավը ուզեր, սխալ բան չեր ընդունում, լա պեմի վրա, լա պեմենտորս, լա ընդանիքին, լա երեխեքին։ Փոլը ավելի ինվոլդ էր դրնա մսել բաբայի հետ, երթալ գալը, ասի մյուզիքի իրենցով, և միշտ ներկա էր բաբայի հետ, երբ որ լիստենքի, միշտ մեզ էր հետ մեծա Փոլիկը, իր մետ դարիք հետ ավելի մեծ ինգերները հետ ինգերությունը սկսավ ունել։ Ինքն է, որ գուզեր ընգերը լանք ավելի, բայց նույն ադենալ ադեններ գար, որ հայրի պես խիստ կվարվեր, և ադեր, որ քիչմը ես չէի հասկնար, որ ընգերս ես, հայրս ես, որ ինձի համար ինքը արդեն իմ փոքր ադենես, ես բաբային երկերը լսեմ, մեծեր եմ, սիրեր եմ, բաշտեր եմ, ես բաբային իբր բաբա չէի նայիր, բայց ինքը միշտ կսեր ինձի, որ դղաս ես կու բաբա չեմ, ես կու ընգերդ եմ, բաբա բաբ կգան չէի, բայց մի անգամ գադավիցևով հայրիկ կանչեցի և նրվեցավ, որդև ինքը հայրիկ պետ չերը լար այդ վարգյանին, կամ երբեք ինքը, և ինձի եսավ, մամանը ներգա էր, որ ինձի հայրիկ չսես, ինձի Փոլ կան չէ։ Մեր բզիգությունը իմ սիրած memory ասեմ, ամեն weekend հայրս գտեսնանք երկել հայգետրոն ուր որ են է, միշտ երկել որ և միշտ եվ ես եվ հայրս կտիրենք երկել որ հայրուրատ հայ ժողովորդի համար, կեֆը լավ է, ադիգա բզիգություն են մեր կյանքը rockstar-ի բզիգությունը։ Փոլը մեր կաղութեն ներս թեմք մներ, ինգնություն մներ, անակ հասարակ երկիչ մչեր, մեծ ժողորդականություն էր, և հետաքրքրական օրեն ամեն խավի, փոքրերը, միջահասակները, դարացները բոլոր սիրում էին իրեն, և քիչերը մեկն էր, որ թե արևելահայ, թե ռամադահայ հետևորդներ ուներ։ Հետաքրքրականը ես բաբային հարցուցել եմ մեկ անգամ, որ ես ասենք, ես բզդիկ եղած ադենս,
տարբերությունը չէի գիտեր հայաստանցի ա կամ բերուցի ա ասի բաբան չէր ցկեր մենք հայ ենք մենք անակ մեծած ենք բայց հա գարցնե որ բաբ ասփարի ինչու ասամ ես ասես եւ ինքը գսել դրաս ճիշտ հայերենը ա դե մաքուր հայերենը ա դե 96 թվին եթե չսխալեմ հայգետրոն Պասինայմ այդ սերնարգուներ, մենք ալ մեկ սեղան կացեր ենք, որվեսի փորը լսենք, և թատարի ադեն եդևը կացի behind, you know, curtains, ներսը ինչպես ես վարբետ և այլան, վարբետ, վարբետ մի զերգը, զերգը չղայնանար, փոլ դիցես ինձի, ինչպես ես փոլ լավ ես, ասա որ շատ լավ եմ, նայես ավ կեզի պեմբի դրավիրան, որ երկես ասա, զարմացած իրեն նայեցա, Սավ ինչ սավ ամեն մարդ գմերնի որը սավ ինձ հետ պեմել է, սավ դիրավիրեմ չես ես շատ կվապակի մեծ սիրով, Ացեմով ինձի հյուրապար պեմ հրավիրեց, լավ հիշադագեր, շատ հյուրասեր էր, շատ ընգերային էր, շատ գադագաս էր, գիտես իրեն խոսկերում մեջ, ասանք անպայման բզդիկ մը խոստարներն էլ գլդադամ, ացեմով լակ սուրջ բիդ իրամցներ իրեն, ոչ եմ որնա, առաջին դպավորություններ են մեկը, Ուրակ սուրջի լեոցած ադեն սա որ գատիգով գուզես, ոչ դե հանց գատիգի։ Կեք ուզես տվես, կեք ուզես, բանում ինչ է, ինչ արունը, որի գտուն ես։ Կոմիկ մեգներ, ինքը հումորով մեգներ, ինքը գալագասեր մեգներ, ինքը, և ասենք ինքը աշխարի մեծամասությունը աշխատինք, բոլորսա քորձ ունինք, բոլորսա երկուշաբթի գարթնակ կորզի երթանք ուր պատկիշը իրականություն այն է որ ինքը այդ կյանքը չէ ունեցած տարիների ընթացքում աճելով եւ առաջանալով կյանքի ճանապարհին երկը նրան տարավ տարբեր ուղություններով արդյունամսել բոլոր աշխարհը դարձան ուր որ հայություն գար մենք փոլիետներ կան եղած կանադաները եվրոպաները հարավային ամերիկաները արջանտին վենեսուելա կարակաս ուրփաթոր աշխատեցանք 7th world Ջամպորտեցինք Վեգաս, Վեգասեն օթանավ արերենք, կացերենք մինչև Դիտրոյթ նվակերենք, Իրագի օրը Ադի Սարմանդյանի ճաշարանը միտ նվակենք։ Ավստրալիայեն զատ լիպանան հալե բղամիշլի, Ֆրանսա, Հոլանդա, Կանադա, ուրեմն ինձ գերացաներ Լոս Անջելեսեն, որ մայքի Վալենտայնս դեին լիպանան միտ երկեմ, հալե միտ երկեմ, Ղամիշլի բիդի երդկեմ, ինչ բիդն ես միտքունիս կալու, չեմ գիտեր գսայի, պոլ կիչ մը սպաղված ենք կործով պանով, բայց երացայնը կոցել ուսպես դիգինի սկսայի, որ տիկետները ապահով է, պոլը լիպանանգի շնագով բերնտանսի, ուրեմն մենգա բիդի երդանք. Ադ ուրախությունս, ադ ներգա ալալս պոլին բարանտեսներուն համար, ինձի համար աշխարը գարջեր, աշխարը, ադ ուրախությունը մինչև գյանքիս մեջը հետս կմնա։ Եվ անց կացում իրա միջով էր անցնում, այդ դարնում էր արդեն իրա երկը, կարևոր չի ուղագրել, որ ինչպես ա գրել, և ավելացնեմ իրա տաղանդի մասին, որ վերջին 30 տարիների մեջ, հայ իրականության մեջ ամենաարժեքավոր և ամենաօրիգինալ տաղանդների ձայններից մեկն է եղել ինքը։ Ես իմ կարծիքն եմ ասում, որ Փոլը յուրահատուկ անձնավորություն էր նախ իր մարտտեսակով, Փոլը յուրահատուկ երգիչ էր, Փոլը ոչ մեկի նման չէր, երգում Փոլը երգում էր իր նման, իր ձայնով, իր ստայլով, իր խաղերով, իր ոճով։ Եվ Փոլից ինձ միշտ տպավորվելա բացի իր երգը, որ շատ սիրում եմ, իր օծանելիքի մի հատ հոտ ուներ, որ էրփորտում լինեիր, որտեղ լինեիր, այդ կզգայի, որ Փոլը գալիս է։ Եվ միշտ իրան տեսնելուց, ասենք որ հանդիպում էի մի տեղ, ձեռքին կար թխված, չգիտեմ, քաղցրեր են, կամ փախլավա, կամ մի տեղ, որ ասում էր ինքը ասես ձեռքին միշտ այդ տպավորվել է այն մոտ։ Օրը նստեր էինք հոթելի մեջը, մադիտ և թուղթ կար ձերկը, ուրեմն սա, որ վերջացուցի սա մայքի, ես կարծի նամակ կգրեք, որ մեկ ումը կամ պամը, ինչ վերջացուցի լսիպով, սա երկ գրեցի սա, քեսան բարյան դեպեց, մադիտը թուղթ արա բալքոնը նստեր էր, կգրեր, որ ես ալ
private ծկեմս իրեն, չես գիտել որոն նամակը գրել, որ վերջացուցի սավ, ինչ վերջացին, սի երկը սավ, կեզի գարտան մեկա, մեկա գարտած Անուշիգս, եթե մի օր դու կասկածես, Անուշիգին երկը ելը գրեց, կես սան բարգան բան մեջ, չես ինչպես էր իրսի, միտ կես է գամ սավ. Անուշիգս, եթե մի օր կասկածես, որ կես ավիս, կես ավցել է, սել արվես արվեսակ է, բայց հիմա երեկ օրնակ Հարութը փոլը, որ փոլի մաշին է խոսքը, այդի ասված հազարեն, ոչ թե հազարեն, միլիոնեն մեկում ու գտա, որ առաջ ուսումի գնաց ունացևի երկել, ֆանտազին մեծ էր փոլին, ես փոլի է 18 ժամ գնովակեի չէի օգներ, ուրիշ երիշներու առաջ անունդալու երեկատկի երկեմ գոգնեմ. Քանի որ ինքը այդ սիստեմով երկեր և իր ստայլը ադ էր, ես կգարձեմ, թե իրեն այդ հուզիչ երկերը, որ ուներ, որ շատ նշանավոր են իր հետը, այդ հուզիչ երկերուն, ինչպես որ գսեն, թակավորը ինքն էր, այդ հուզիչ երկերուն այդ ստայլը մեջտեղ բերավ և իրեն սիստեմին, իր ցայնին, իր այդ խաղերուն շատ հարմար էր, այսինքն ինքը փամը կդած էր, որ իրեն ճիշտ այդ փանն է, որ իրեն հետ կաշխատի։ Աղջիկները շատ կսիրեին իրեն։ Ja, սիրված էր ինքը, ու լեզուն էր, ավոր կգաբեր աղջիկներուն, ուզես չուզես մի դարը։ Փոլը երկիչ և արտիստ է նույնադեն, he's entertainer too։ Նախ ինքը համովիկ անձնավորություն է, համ Անուշիկ, համալ իրեն ըսած պարերուն մեջ, արդեն գտեսնես այդ սերը կհանցնե թիմացին, անցին։ Ադա որ հանցնեց, արդեն պրոբլեմ գա, չի գտել վիրադի, ինչպես փոլը գսել աղպարիկ, ասին գյան գսել, իմ համովի գսել։ Իր գեցվածք ունի, իր ժպդացածև ունի, ժողովուրդի հետ գադակներ ունի, շատ մոդիկ կսկացներ ժողովուրդին, գիներուն էտ միշտ հարկանքով էր, ժպդուն էր, աղջիկներու էտ նույնպես։ Ամեն ծերնարկներու ահակին աղջիկներ, երդասարդ և այլն, և այլն, և այլն, ինչպես կսեն ճիշպարը վրան գտապվեին։ Այո, որը այսինքն նշանավոր և լավ դեսք ունեցող արտիստի համար նորմալ պամմն է, ադոնք որոնք այս կորձի մեջ են, դղամարդ են և այդ թիրքի վրա են, գիտեն, որ ադիկա այսինքն նորմալ է։ Իրա վրա խենթացողները շատ կային և ինքը գրնար ոյ մեկին հավանապարի, որ ուզեր ծանգանար գրնար ունենալ, հարկանքով գմոդենար, այշուշ ինքը գսիրեր, իկական սերը շատ գսիրեր։ Ատանք չէ, փոլը անշուշտ անպատճար պետք է ուզեր, որ այդ տվյալ անց և որ իրեն ունկնդիններուն մեջ են գտեսնա, աղջիկ նամանավատ անշուշտ, ինքը պետք է որ երթար իրենց հետ ծանոթանար, ընկերանար։ Բարահանդեսներուն մեջ 20-30 երդասարդ օրիորդներ, դիգիններ, գպորտեին, ինչ չնել, որ Սիրաշահին, Փոլին, unfortunately, այդ օրիորդը հաջողեցավ, and unfortunately, հետևանքը դիվորս եղավանին էր։ Բաբայի մեզ մեկը, որ աշխարի 4 կոմը ասենք սիրահար ունեցեր է, ֆաններ, ֆանատիկներ ունեցեր է, ինչ որ ըրած է իր սխալները, ցրկած, ասենք դուն եղած է, չէ, բայց Սալիկին հետ ինքը infatuation gesen anklerenov vor asenk obsession-ի պես։ Նրա հրճակը շատերին էր գայթակղում, մանավանդ իգական սերի երկրպագուներին, եւ ահա այդ ճանապարհին նա հանդիպում է իր երկրորդ սիրուն։ Փոլը իմ մեծ սերս է, իմ կյանքիս սերն է, եւ
Եվ նրա համար փոլից հետո ես իմ կյանքից մեջ հիմա առաջը ոչ մեկ չեմ ունեցել փոլից հետո։ Ես փոլին ծանոթացա 1983 թիվներ Լիոնեինք, ես Ֆրանսիայի ապրում այն ժամանակ, Լիոն մեկնեցինք, Լիոնը մեկ ժամ է Վալանսից, քույրիկներով ես գնացինք և առաջին անգամ ինքը այնտեղ ելույթ էր ունենալու։ Վերջը հանդիպեցինք համերգից վերջը, այդպես ծանոթացա, այդպեսով մենք երկուսով երբ որ խոսում էինք նա մի քանի վարկյան ամեն անգամ երբ որ տեսնվում էինք նե, այսպես կարծես թե ավելի մոտ էինք, մոտիկանում էինք միասին, ավելի այսպես իրարու ավելի հասկանում էինք, ավելի այո միտքերնի, սիրտերնի նույն ձևի, բայց ոչինչ որպես ինչպես ասեմ, ինչքան որ ինքը ամուսնացած էր Անիի հետը, եվ ես ամուսնացած էի իմ ամուսնի հետը, մենք երբեք իրարու հետ սիրո, ինչպես ասեմ, մենք իրարու հետ որպես գործ կաշխատեինք, որպես ինքը գուզեր, որ ես իրեն երգեր գրեի, ինքը տեսա, որ ես երաժշտության արվեստ, որպես արվեստ մեկ երկուսով կարող ենք միասին աշխատել, բայց երբեք ինձ համար ես ամուսնացել եմ իմ ամուսնից, իմ երեք զավակներով շատ երջանիկ, ուրախ էի և կուզում էի, որ ես այդպես վերջանար իմ կյանքս, մինչև այսօր ես կարծեի, որ դեր ես պիտի լինեմ իմ առաջին ամուսինիս հետը։ Մեր սերը սկսավ, երբ որ մենք բաժանված էի, ես արդեն երկուքս էլ տուն վարձեցի երեխաներուս հետ միասին, ես դուրս ելա, ինքը ինձ եկավ այդ ժամանակ և ինչպես ինձ ասեց, որ ես բաժանվում եմ այդ օրը, ուրիշ առանձին չէինք, գիտեին, այո, վկաներ կային, որ ես բաժանվում եմ իմ կնոջս հետը, իրարու հետ չենք հասկանում այլևս, այսպես, և մեր դրանից հետո, երբ որ ինքը Ամերիկա, երևի մեկ տարի վերջը դեր սկսավ մեր սերը, մի անգամից չսկսավ էլ։ Ես տարիներով իրեն քախնի սիրած եմ, ինքն արժեքիցած, լուր չեմ ունեցած, և այդ ամենից դժվարն է, եւ որ գսիրես մեկումը, բայց իրավունք չես ունենար սիրտը թայտնելու, սերը թայտնելու։ Ոն անուշություն այդտեղ արդեն։ Թե անուշուտ է, թե քաղցրություն է, թե ալ չարչարան կեդարաբանք է, բայց ճակատագիր եւ աստուզոգամ կա ամբես կնե, որ եթե իսկավես մաքուր, սրտանց, անգիղ ճիկերով գսիրես մեկումը։ Գիտեի ես, գիտեի, որ ինքը յունիկ է, ինքը հազվագույտ է, հազվագույտ յունիկ անձնավորություն, և ես մենք երկուսով շատ իրարու կապվեցինք, միասին այսպես նույն միտքերը ունեինք, նույն, ինչպես անձ, մեծ սերներ, սերներ, որ չեմ կարող բացատրեմ, հիմա դուք ինձ ասում եք ինչպես, բայց անկարելի է բացատրել այդ, երբ որ երբ դուք ապրել եք, այդ սերը ունեցել եք ձեր կյանքի մեջը, կհասկանաք, բայց ես ինչպես բացատրեմ, թե մենք միասին ինչ տեսակի սեր ունենք և ինչպես կգիտեի, որ փոլը իմ վերջինս պիտի լինի, կամ ես իրան, չեմ կարող ես այդ պատմեմ, ես չեմ կարող այս բոլորը ձեզ բացատրեմ, պետք է ապրեք, պետք է դուք իմանաք այդ մեծ սերը, եթե ունեցել եք ձեր կյանքի մեջը, կիմանաք։ Սերը միշտ երկու աչքերով միտնայիս, լավը միտնայիս, և սերը նախ ուկայինք նիր մեկ, և մեջըտ կպլխի կտեսնես, կսկաս, կիմացին դալ նույն սկացումները և նույն նավաց կունի կեզի անտև, ես երկու պարով գսեմ սերը գյանքն է, առանց սիրո գյանքը բարավ է։ Ծաղիկին արսնենք, որ մեկը ճիշտ կանչ է։ Լույս, որ կինենք, որ կեզ պարի լույս, այսինքն կեզ պարի լույս կասկնաս, որ ես ամեն արդու, որ իրեն աչուկ նելուն նայելով կարտնամ։ Նույս որսատես պոլ, որ… Արևս գծակի, որս բայձար գտարնա, իսկավես որ պարի գլլա այդ, որը լույս սալպարի է, որս սալպարի է։ Ամուսնալուցվելով, երկրորդ անգամ ամուսնանում է Ծաղիկ Շահվազյանի հետ։ Նրանց ամուսնության ընթացքում ծնվում են նորանոր երգեր։ Փոլը երջանիկ էր և իր տարերքի մեջ էր։ Իմ Ծաղիկը միշկասեր կասեր, որ բերեց աս Հայաստանի սերը, և այնպես եղավ, որ աս առաջարկին մենք երկուքով ես միասին որոշեցինք, որ Հայաստան այցելենք։ Առաջ անգամ, որ Հայաստան գնաց, բարինքը մի անգամ եղավ
պախտ ունեցա մի անգամ երթալու, ին ես ա պախտ ունեցա միասին երթալու, այդ բնույթը մեզի շատ հիշատակելի և ահավոր բնույթ էր։ Երկու անգամ երկեր լավ խումբով կացինք, ես էի Ողորմած Ավակներ Ավակյանը, կիբորդիստ։ Հայաստան ձագնա միասին եկավ մեզի հետ, լավ ահավոր beautiful ժամանական ծուցինք Հայաստան, համալի իր մեզի մեծ համպավովան շիշպոլինը բատվեցին։ Երկուքո ձերցերքի բրնած էինք և նկարները ես ունեմ, կարծեմ Պոլիկը ունի, այդ նկարները մենք, երբ որ իչանք թե չէ այդ բոլոր ժողովուրդը, հագին ժողովուրդը այդ դեղեին մեզ դիմավորելու ծաղիկներով, ինքը ես շատ լավ հիշում եմ, որ գետինը համբուրեց հողը, հայ հողը, շատ-շատ ջերմ մեզ, ջերմ այն ընդունելություն ունեցանք, շատ-շատ գեղեցիկ, շատ ինչպես ասեմ, իմ հիշողության մեջ միայն գեղեցկություն է Հայաստան, Երանի այդ օրերին։ Օրինակ Հայաստան համալիրի համերգներուն, հյուրանոց որ հասանք, վալիզները եկել են, մենք ելանք, Թուրսիանանը խալի գար քորքը Ուակոյին, ոչ քամերեն, ոչ գլուտներեն, պամը չի գար, ոտքս է լավ թարձը, այս ճանս կդրեցի ոտքիս, և պետալի ոտք, ամին, այսի չելանը խումբ չի գա, կուզես 160 հոգի օրկեստր ունեցի, եթե քիկ դրամ չի գա, օրկեստրը ինվալիդ է, ուրպատորը համերը գսկսավ, համալիր, ժողովուրդ, առաջի երկը նվագեցի, արդեն ստոպ, ճանս հավգիտի մեզ եղավ, ուրեմն դաթորս դարձուցի, հադուժուն է արդուց, մեր ծախովը սկսան նվակել երկու համերկ, գիշեմ այսօրվապես բրեք որարինք առաջի համերկին, ուրպաթորով համալիր, բեքստեջ կասինք դրեցինք ումը, չուր մուր խմելու, որ պատրացինք երկրոտ պաշինին, ասոր խոսացև են այն, թուն չես գիտեր, որ համեր բիտ նվակես, ոտքը ջարտեցիր, ըսի թուն աբուշես, հիմա սիկտիր եղիրքը նա աչքից հարճև են։ Պոլի եգավ, ինչ են այսի կեզի այն մեղա-մեղա աղպարի գիտար, ես չէ գիտեր, որ կեզի դղամարդմը գինիք թարցերը, գինիք մենեջիր ունիս, ադասիրան ինձ ազդեց, ինքը չատ գիմ են աղջիք էր, ինքը կպան էր, կրաված էր Պոլին, ես Պոլին դգար գետի միան դեսա� Առաջից մեկը սկլիր, որը սկսանք, դե արդեն ընգերությամբ սկսանք, մենք իրարու հետ այդ շպումը ունեինք, իրարու հասկանում էինք, Պոլին շատ էին դադում մեր հայ ժողովուրդը, ամեն մեկ խոսկը, ամեն մեկ շարժումը։ Ժողովուրդը մեր հայությունը անպատճարը կիչմա աստետ իրեն երկերու գամբարը հանտեսներու հարցին համար։ Ձայգին է դեղածադենի, ես բաբայինը ինչպես բարձվեց ատչապ ամոդիկ չեի, բայց գսկայի, որ իրեն քորձերը ատչապ հաչող չէ, որովհետև ժամանագին ամեն շապատ Պոլի բարձվեց, որ ժողովուրդը նրված է Պոլեն, որ դիվորս եղած է, ծավակներում ծկած է, բզդիկ կաղութ ենք, հիմա ամեն մարդ կախնիկ չի կար, անա ասպես նամանավանդ է, որ աստես կամ մեգնես, որ ճանցված մեգնես տուներում էչ միշ խոսվեր, մեր նյութներ։ Ադարներու� Այդպես ենք, ադա իմ կարձիքոս կրանձեմ, որով իմ ոշոլ ասկենք, բայց մի եմնուն այդ են վարակույնին ադև ամեն ինչ կնենք, վարակույն առջև սուրպ ենք մենք հայերս։ Այնտեղ երկուքըտ գհամպուրվեիիք, դեսեր են ծեզին, նգարեր են պապարածիները, քորձեր չեն տար, միայն և վալանս ալ, վալանս ուրիշ երկիշներ, որ ինքը ամեն դարի հոմետ մեն ինգը երկեր, ես ամուսնացա գլենդել կացի,
իր գործ չեն տալիս իրեն։ Ինչպես պիտի ապրի, ինքը երկի չէ, իր գործը միայն այդ է։ Հիմա շատ անգամ Պոլ սիրողները ձաղագին ոտնագող խրած են, ինչպես որ Անին սիրողները Պոլին ոտնագող խրած են, որ ադիգապած ամեն մարդու անհատական հսկացում է և իրենց իրավունքն է, anyways, ադիգա չեք կնար թադել լսել, որ Պոլը շիրագեր, դա Անին շիրագեր կամ սխալ էր և այլն։ Ծաղիկին հետ ամուսնացավ, երկրորդին շատ ընկերներ իրեն հետ շատ կապ չէին հաստատել, այսինքն ես ինքս, որ Պոլին հետ շատ մտերիմ եղած եմ, շատ մտերիմ, շատ են շատ ավելի, ես այդ ժամանակահատվածին մեջ, երբ որ ինքը Ծաղիկի հետ որպես ամուսիններ եղած են, ես Պոլին շատ քիչ տեսած եմ։ Չեմ ուզեր լիմը տնել հայկական երկիշնում մեջ, որովհետև ամերիկյան շուկայի մեջ, եվրոպական շուկայի մեջ արվեստակետը միշտ ասենք դիվորս կլա, գպաժնվին, ուրիշին հետ կերթա, պատմությունները կլսենք, բայց մեր շուկան, մեր քաղուտը դարբեր է, նամանավանդ որ Պոլ Բաղդադլյան, որ այսօրվա օրով մինչև այսօր լսեն լեգենդեր, աշխարհով մեկ սիրված էր, մինչև այսօր նյութ է ինքը, իրեն մահը մինչև նյութ դարձավ ժողովուրդ իմպերալի մեջ, չես կնար աստ լինել և ասել ժողովրդին մի խոսիկին անձնական կյանքիս մասին, իրավունք չունիս։ Կսեր ամբողջ աշխարհը գպաժնվին, ամբողջ աշխարհը գամուսնանան, 10 անգամ գամուսնանան, մեկ ատոնց մասին չէ խոսիր, միան իմ ծաղիկի սիրեցի սելոմ, իմ մենք միայն մեզի այսպես էրին, միայն մեզի, ես այդ իրեն միշտ կսեի, որ մի խոսիր իմ մասին, Պոլ, միշտ կսեի իր գունով, մամա, իմ մամա սա իրեն, միշտ խրած գուտար կսեր, Պոլ, մի խոսիր, ծաղիկին մի գովեր, ծաղիկին մի սեր, բարահանտեսներուն իմ անունը գուտար։ Նագարայադը գպտացներ գյանքիս ծաղիկը, մինչև վարձում տապած է տես ասել ուս Պոլը, ծաղիկին գարում դինև այլն։ Եվ որ սիրարված է իր երկրորդ կնիկին հետ, ծաղիկին հետ, և նույնիսկ այնքան emotional էր դառնում, որ նկարները կտներ keyboard-ի վրա, որ գերքեր, հիմա ճիշտ է սխալը ինձ համար, այդքան նորմալ երևույթ չէ, բայց սիրում էր ինքը հիմա մարդկա օրինակի համար չի ցույց տալի իր զգացմունքները, որ ամեն ինչ կարող է հիմա մեռնում է կնիկին համար, ուզում է սեր խոստովանի, բայց ավելի շատ պահում է իրեն մեջ, private է, բայց Փոլը ավելի ազատ էր, հիմա կարող է ինքը այդտեղ 4-500 հոգի, 1000 հոգի մարդ կար երկում է։ Նկարները ցույց կտարբերնի վրա, ծաղիկս, ահ ծաղիկս, որ ասենք, ես շատ մարդկանց հետ խոսած եմ, որ բաբայն այդ մոտիկը ասեմ, որ աս մարդուն ինչ եղավ, ինչ էր ավազ գնիկը, որ աշչապ սիրել է։ Սիրային բարերով ես կրում եմ նամակ կեզ, իմացնեմ շատ սիրում եմ, դու ասում ես ինձ կրի, շատ բարձ նամակ կրի, ոչ թե երկեր գարոտի, իմ անկեզ պարերով ես կեզ, ասում եմ քո ծաղիկն եմ ես, վիրավորված ոգված եմ ես, իմ անկեզ պարերով ես կեզ, ասում եմ քո ծաղիկն եմ ես, վիրավորված ոգված եմ ես, միայն դու ես որ գաս, հողիշ չուր ու գյանք տաս, նախկան որ թերթիկներս ամբողջովին թարամին։ Երբեք նրա Փոլին ընտանիքը, ինչպես ասեմ, ինձ ակսեպտե չարեցին, չընդունեցին որպես իր կինը։ Մինչև իսկ իրենց բաժնվելուն ադեն ես բաբայիս կբաշխանեի, որ բաբայիս կյանքն էր ասի, ինքը աշխարհի 4 կողմը պիտի թառնա, ռոքստար պիտի ելա, սիրո երգիչ պիտի ելա, որ ասենք մարդիկ իրեն երգերուն հետ պիտի սիրահարվին, ասե, իրականությունը ասե, բայց երբ որ ես բաբային հետ սկսա նեղվիլ, երբ որ ասենք իրեն զավակներուն հանդեպ հարաբերությունը սկսավ դգարանալ, որովհետև ժամանակ կանցնեց ծաղիկին հետ, այն ադեն էր, որ սկսա բաբային նեղացրել, որ հիմա ես և եղբայրս բաբա պետք ունինք, հայր պետք ունինք, գայդենց պետք ունինք, քիչը մեզի ճշտելու, ճիշտ ճամփանցեցնող, և ինքը մեջտեղ չի գա։ Սիդայր, իրականությունը բի քեզի պիտի ասեմ, օքեյ, շակար վրան պիտի չտնեմ, ինչ որ պիտի ասեմ քեզի,
լավ հարմը չեր թուն, չեր թուն։ Կեզի պետք ունենք է, որ հարմը պետք ունենք ատքան կեշ մեր բզիգությունը և թուն հոն չեր։ Ոչ մեկ ինչ կարողացավ հայ լինել, գիտեմ, ես այդ ինչպես երեք երեխաներին, Փոլիկին, Քրիստոֆորին և Վերժինեին, ինքը երբեք, սկիզբը, այո, սկիզբը, բայց Փոլը, ես գիտեմ Փոլին, երբ որ միշտ ինձ կասեր, երբ որ կնոջդ այլևս հետ ոչինչ ունես, բաժանվել ես, երեխաները արդեն մեկ կողմ են, ինքը ինձ այդպես կասեց, բայց ասեցի, այդ նորմալ չէ, դու դիվոխ չես անում երեխաներին, կնոջդ ես դիվոխ անում, բայց երեխաները քու այրունդ են։ Ինչով կարող է հպարտանալ Փոլ Բաղդադլյանը։ Իմ ամենաառաջ հայտնելուս, okay, երկրորդ կյանքի դժվարություններով թիմանալուս, երրորդ աթամանտիպես երեքած զավակներուս։ Ծնվում է նրանց աղջիկ զավակը, որին Փոլը խանդախ տանկով էր սպասում։ Միշտ կխոսայինք միասին, միշտ արցունքները աչքին կլիներ, իր մամայի սերը, որ ինքը այդ փոքրիկ տարիքից կորցրել է, և ինձ ես ամբոլոր պատմությունը գիտեք, որ ինքը այսպես մենակ մնացել է, այդ իր մամայի սերը միշտ իր միտքի մեջն էր։ Ինքը մոր կարոտը, մոր սերը բզդիկ ժամանակից արդեն ինքը իր մայրը մահացել էր, և շատ բաներ էլ կա, որ կյանքի ընթացքում մարդի վրան ազդում է, որ կասենք ծայրայավությունից ծայրայավություն, ինքը միշտ ինձ գսել, որ Արարատ, ես որ մեծա, շատ դժվար մանկություն եմ ունեցել, և այդ դրամաներն է, որ մարդու վրեն կազդի և մարդը կդառնա, և իրեն նպատակ արդեն ինքը երկու հատ դղա զավակուներ իրեն առաջին ամուսնությունեն, և իր նպատակն էր, որ մեգա աղջիկ ունենա, որ իրեն մամայի անունը դնե այդ երեխայի վրա։ Կուզեմ ունենամ աղջիկը, աղջիկ կծավակ կուզեմ ունենամ քեզանից, որ անունը Վերժինե դնեմ իմ փողորմած մամայիս, որ մամայի համար մի շատ միշտ կխոսայինք միասին։ Հայաստանից վերջը, 9 ամիս վերջը Վերժինին ծնվեց։ Հայաստան մեծ վերջ, իննամից վերջ Վերժինին ծնվեց Ֆրանսիայում, և of course, և մինչև վերջ չուզեցի իմանալ, թե տղա, թե աղջիկ է, ուզում էի իրեն սյուրպրայզ թողնել, ինձ էլ սյուրպրայզ կլիներ, իրեն էլ սյուրպրայզ կլիներ, և որ ասեցին աղջիկին է, մինչև հիմա հիշում եմ, ինքը այսպես ամբողջ մարմինով կթողար, այսպես ասես, ամեն մարմինը, արցունքները, այս ներսերը մոդերնիս էին, Վերժինիս, իմ Վերժինիս, մայրս ետ ծնվեց, այսպես ամբողջ Ֆրանսիայի այդ ներսերը իմ սկսավ, բոլորը լացում էին, աստվեցին, ինքը իմ մայրս ծնվեց, փառքած, աստված, այսպես այնքան ինք վերցրեց Վերժինիի մոտը, մենք երեքով այնպես հուզվեցինք, շատ հուզվեցինք։ Հանկության մորս, իմ մաման շատ կանող կորս ընծած է մեզ իմ մայրս, կյանքը ձեզի լա 39 տարեկան էր, 40 տարեկան հազիվ գալ մահացավ, և իր անունը Վերժին էր, և եթե աղջիկ ունենամ, անունը Վերժին կտրեմ։ Ուրեմն հիմա ակվել է երգը, պատրաստեցեք Վերժին անունը։ Անպայման, անպայման։ Սա Քոբալիկն է։ Աս իմ աղջիկս է, Վերժինի Բաղդադլյանն է աս։ Հանկարծ մշուշի մեջ մի լույս ծագում է, և ինձ է հայտնվում ամենասոր մի հրաշ, հրաշալի մի փոքրիկ էր շպտում մոտենում ես, կարմիր վարդը իր ձեռքին կալցրեց այնով ինձ ասում, իմ անունս է Վերժինի, ես եկել եմ որպես օգիր, իմ գալուստով յանք լուսավորվի, ես նոր աշխարհ եմ գտնում, մի նոր կյանք է ինձ համար, մեծագույն երազ կատարված, իմ Վերժինի, քեզ է ծնավ իմ մոր հոգին, և սագուգս և մայրսի։ Վերժինին, որ ծնավ, հարգավ գիտեինք
որ ծնավ գիտենք, որ փոքր քույր ունի հիմա ես եմ եղբայրս, բայց ճիշտ ասած դժբախտ եմ, չունեցանք այդ կապը, որովհետև այնադեն ասենք մաման հիվանդ վիճակ ու ավելի հիվանդանա, ինչքան որ կլսենք թուրսերեն պատմություններ բաբայի մասին, ծաղիկի մասին, վերջնին, ծննդյան մասին. Cancer diagnosis-ին ակնհայտ է շատ-շատ դժվար է երկու տարի մայրս կտեսնայի, որ գամած-գամած կմեռնի, որ գիտես, եւ ես գիտնալով որ լավ չեմ աման, բաբային քնդրեցի, որ մեկադեգուր մամային դես ասե վերջին օրերն է գիտեք, ազատում չի գասկել, ճիշտ ասած չգիտա իրեն եւ չպատասխանեց տելեֆոններից բաբան, ոչ ալ մեսեջներից իրեն ընկերներում հետ փորձեցի, անհանգամանաց, անհանգամաման մահացավ։ Ամուսնալուծումը փոլի հետ ծանր է անդրադառնում Արիին։ 2001 թվականին կորցնելով առողջությունը, նա տարապում է անբուժելի հիվանդությամբ, որը եւ նրան գերեզման է տանում։ Իրեն մահը փոլին հսկա օրեն ցնցեց, գհիշեմ, որ ինձ լեցուն երդասատներ եկան, ասին որ Անիին թաղումին օրը փոլը 100 մետր անտին զարինկով գեցած մեզիկը դեր գոր։ Ասիկա սրդի ցավ էր մեր բոլորին, որ տեսնենք, որ ամուսինը կամ հայրը գործընծն է դիգինը, հակառակ որ բարակաները իրարուց իմաց քիչը դժվարություններ գար, բայց գահավադամ, որ միշտ Պոլանին հոգին գուդար գսիր էր։ Անին, որ մահացավ այդ ժամանակները, Պոլը ամուսնացած է ծաղիկին հետ, որ ծաղիկի իրեն երկրորդ տիկնոջ հարցը Անին շատ պրոբլեմ տվավ, եւ երբ որ Անին մահացավ, ես թաղմանը ներկայացեմ եւ տեսակցությանը ներկայացեմ, Փոլ իմ եղբայրը շատ ավելի հերու կեցած կդիտեր գոր, եւ իրեն շատ աստեցիկ վիճակ մներ ատվարկյանը, որ ինքը չի կրցավ մոտիկ գալու։ Քայլերս չարած, հանգած եդեվ դարձա, դեսա որ Փոլը հոն է։ Արդ չկացի, յետ կացի, ցերկս ուսին վրա դրի, եւ ասի որ բրավո որ եկեր, ես գիտեմ Թյուրինչեր կարա թաումեմ։ Հարվածը եւ կորուստը մեծ էր ոչ միայն երեխաների, այլեւ նաեւ Փոլի համար։ Կարծեմ Անի մա շատ ազդեցիր, ամա ինքը ես զգացի որ Անի մա իրեն շատ ազդեց, շատ ազդված էր, եւ ինքը այդ բանը կար իր մեջ կտան չէր, որ ինքը գնար ավելի լավ ամուսինը լարանի։ Փոլը բանի Անի մաղանից հետո ես հիշում եմ Փոլին։ Եվ սեղանների իրեն եղել են, բայց ցավոք չէ դից ես եմ նմի դվանը, եւ միջը մեկին չեն կորցնում, լրջերներից չի գնում, չի կարողանում հաշանալ իր հարգը, իհարկե, բայց արդեն ուշալին նույն ձևի նույն բաներն են, ես եմ ասացել Ռոզայի հետ, բայց կարծում եմ, որ բանը միշտ ամենաճիշտը, միշտ առաջին սերն է, երկրորդը, որը ես սերը միատալին եմ չկրկնում, էլ ոչ մի անգամ, կարծում եմ, որ Անին առաջին եւ վերջին ճիշտ աղջիկն է Փոլի համար։ Եվ ատկերը իրեն համար շատ դժվար եղավ կյանքը, եւ իրեն համար գիտես ինչ է, գսեն տարիքդ կմեծնա, գսորվիս, արվեստագետին համար արվեստագետն ու ոփեմի վրա գոյություն ունի, ոփեմի ատ երաշխության արումով քիչը խելքը գես կաշխատի, կմտածես որ օ վաղնա նույնն է, բայց վաղը նույնը չէ, եւ սխալներ թույլ կտաս, ինչպես այդ սխալը թույլ տվա Փոլը, որը ամուսնանալով ծաղիկին, ատալ պատճառ մներ, որ Անինան շատ նեղվավ։ Խղճի խայթ ունեցավ, եւ որ ծաղիկին է դա թաղում են վերջ, վարգավորդին են վերջ բան եղավ, որ դեպրեսիոնի կնաց, եւ շիլագը, ես հավանաբար մեկ մեյոգես ամիսան ավելի չի լեսա ամեն գրնալ, որ այդիկա իրեն խրջի խայտ պատճարը։ Որ բաբային քնդրեցի չիքը դա շատ նեղվեցա իրեն, բայց մաման ինձի շատ կեղեցիկ խոսք ասավ, ասավ դղաս ինչ ալն է, լավ գամքեշ հայրը դե, և որբես պիտի սիրես, պաշտես, հարկես իրեն։ Եվ ադի չեմ որնար, որովհետև մաման այդ շատ հիվանդացավ բաբային երեսն, սիրո երեսն բաբային հանդեպ, բայց երբեք չի թողեց, որ իբր իր մեծ տղան ես այդ շատ նեղիմ իրմ է։
Իմ գարձիկով ինքը ինքն իրեն մեղավորը սկաց, որ ինքն էր անի իմ մահին պատճառը։ Ծաղիկին հետն էր, բայց մամային մահին հետո բաբան քիչմը գործն ցուց խելքը, այսինքն դիպրեսիոն է անցավ շատ քեշ, ամիսներ մինչև չաձիրվեցավ։ Խղճի խայթը Փոլին տարավ հոգեկան ճգնաժամի, որը եւ հիմ գդրեց երկրորդ ամուսնության քայքայման։ Եվ շատ խնդիրներ ինքը սկսավ շատ այսպես փոխվեր, որովհետև ժողովրդի այդ միտքը, կարծիքը իմ վրա այսպես կարծես բան ուներ, սկսավ փոխվելու։ Կարո՞ղ դի հարցը, ի՞նչ։ Դու չես կարող կարգը կովը դե պատվերս։ Ես կարող կամ որ այդ։ Իս դասը զ ախիզ է, այդ։ Որոշեցի, որ ետ վրանսա վերադարնան, որովհետև ուզեցի իմ երեխաներից պաշտպանել, իմ երեխաներից կյանքը, ուզեցի, որ երեխաները չխանգարվեն իրենց գլխի մեջը, 4 երեխա ունեի, վերջինեին հաշված, ես մտածեցի տոմսերը, ասեցի ինձ տոմսերը առ, դրամ չունեի, ասեցի տոմսերը միայն առ, անտեղ մեր փոքրիկ տունը գա, ինձ ետ կերթամ ես ֆրանսա, իմ մամայիս, բաբայիս, քույրերուս մոտ։ Ջարմը տեխնիկ մը գտնան մեր ասկի մեջ իրարու սիրելը, իրարու լավը լալը, իրարու քաչալերելը, իրարու միան հանցանքները չի տեսնելը։ Մեկ խոսքով լավ մաղթեմ, հայես մտուն, այո, քեզ մե լավը չի գա, հոգիս ջիգերս ամեն ինչս քեզի համար պատրաստ։ Այսօր հոսնորեն, իրարու միան քարնենք, իրարու միան քեշ մաղթանք տանք, ով է որ, ինչ է որ, ծո հայ է, իր մե լավը չի գա, իմ հայասկիս, Հայաստանիս, համբերություն կմաղթեմ, որովհետև ուշ կամ գանու Հայաստան իմ երազներուս, իմ սրդիս մեջ ինչապ կպատկերացնեի, ինչապ իմ երդումիս մեջ հոգիս խոստացերեի, ինչ է եղեր պրոբլեմը, որ մենք չենք կրծած մեր երազները իղծերը իրականացնել, ադե, որ իրարու չենք սիրած, իրարու միշտ վնաս ասուցերենք, իրարու անտեպ զարմանալի նախանցմ ունեցերենք։ Փրկություն փնտրելով և խորանալով իր երկի մեջ, նա փորձում է դուրս գալ անել վիճակից, բայց բախտի անիվը թեքվելով կրկին անգամ նրան տարավ մի նոր փորձության։ Բաբան այնադեն մաման մահացած էր, մեկ տարի չափ բաբային հետ կապրեի և բաբան Կանադա պիտի երթար ճամփորդության, ինձ եսավ, տուն պիտի դանիս մեզի օտարայան, սիրով դանի մեզի եսելով բաբան և իրեն տարիներու կիբորդ օրգան նվակողը Ավակ Ավակյան, խոսիր խնդալով օթոյի մեջ օտարայան դարի իրենց, հացին Թորոնտո և պարանտեսը նվակեր վերջացեր են, որ միսօրը արդուկիտ ել են արդեն ճամփորդեն երկան Լոս Անջելոս ամեն Մարտիներ ընտանիքին, ես հերացայն նստացա, հրայր են, Արկոյան հրայր, գիտար գնվակեր տարիներ Փոլին համար, հսա որ Ավակը գնաց, ասնում Ավակը գնաց, ուր գնաց, աղբեր չա, Ավակը մերար, ես տուն հերացայնի վրան, հերացայն ինք, ծերքես ինք, 15 վայրկյան վերջը ետ կանչեցի, սի ինչպես Ավակ, սա ասպես, սի Արայիկ ուժը թավակի, քանի որ գիտես, Կանադա կաստմս գոյություն ունի և դժվար ադեն էր ինձի համարան, բայց աստված ինձ ուժ կարողությունը տվա, որ ատ վայրկյանին վերջը ես ամենի կարգատումները, through customs ambassy-ին հետ կապվեցա, LAPD-ին հետ կապվեցա, emergency-ին հետ կապվեցա, սինայել։ Եվ որ լուրը հասնի Ավակին դիկնոչը, որ նորեն ինձի քույր մնե, անպես, ասի emergency պետք է լա, որով it's gonna hit her hard, ես ինչպես կլա, ամուսնիտ երթա և ետ չկա, շատ դժվար է։ Ադի բաբային շատ աստեց, ադի ինձի շատ աստեց, որովհետև իմ այս անգամ օտարայան կացի բաբային արդելու և Ավակը չի գա։ Եվ բաբան ըսավ, իրարու հետ խոսի խնդալով կացինք, ես նստած լացի մեջ, դիպրեսիոնի մեջ, ինքս սնդուգի մեջ ետ վերադարձանք։ Որով խոսելով խնդալով Կանադա կացին, ես չի գրծա երթալ, որով ուրիշ գործեր ունեի, հոս, պարանտես նվակելու, խոսելով խնդալով կացին, Ավակին տիհագի մեջ ետ վերին։ Այդի շատ ազդեր էր իրեն։ Որ ալագնգալ մահ էր Ավակին մահը, և ինքը լավ դղա էր Ավակը, և շատ նի մյուզիշիններ Փոլ ունեցած է, բայց Ավակը գարձան, որ միակ մյուզիշինը եղած է, որ հետը միշտ միակ հետը եղած է։ Աս ջենտելմեն պարը որ գսեն,
Avaki nayeren at para hanaren gentleman dagamaner avake shot no avakine da shot modetsank at orin mer gishem go tshpakhlur arine shot shot tsavetsa shot tsavetsa atal polin hamar shot aveli tjvar ոնց ինչպես կսեն երկրորդ դժբախտությունը իրեն յանքի մեջ, որով ավակ իրեն համար ոչ թե միայն երաժիշտ ընկեր էր, այլ ավակ իրեն ամեն ինչը cover up անողներ, ավակ իրեն մեջքներ, ինչպես ես ալ իրեն հետ նույն արումով նույն ծևը եղած ենք, բայց ավական շուշտ ավելի immediate իրեն հետ ամեն շաբաթ նվագած անտարիներ շարունակ իրարու ոսկորին ձուձքի դեն Փեմի վրա ավակը Փոլին ողնահարն էր որովհետև ավակը նախ Փոլ Բադալյանեն զատ ուրիշ երկիչ մտիկ չերն էր երբ որ ավակին տեսնաս մեքենայի մեջ է դունն է թուրսն է միմիայն Փոլ Բադալյան մտիկ կներ Փոլին զատ ուրիշ ցայն ջիշ չեր հնչեր ավակին ականջին ասի իրականությունն է Ավակը ոչ միայն երաշտականորեն էր կայնած բանի Փոլի ողքը, եւ երբոր նման հարազատի նման իրենականաց էր ու մի ամենամաքուր, ամենալավ իմ ճանաչած երաշտների մեջ ամենամաքուր ազնիվ մարդկանցից եւ երաշտներից մեկն էր, որը կարծում եմ շատ մեծ հույս էր Փոլի համար ոչ միայն Փոլի երաշտությունը ընդհանրապես սիրով, Փոլի ձայնը սիրով, Փոլի ազգորը սիրով, բոլոր ժողովուրդը որ լսում էին Փոլին, մեծ հույս էր ավակի մահը։ Լինելով հայ երգի սիրո արքան, Փոլը կորուստներից հետո տուրք է տալիս գինուն, փորձելով խեղդել իր վիշտը, կորցնում է նաև հոգեկան անդորը և վճարում իր կյանքի գնով։ որ նոր շվազրեգալը դիմացած նորանից ամես որ միմյան հիկարյան է դաթարնես բշարանային բայց ինքը գսիրեր խմիչ խմել ոչ մեկ պրոբլեմ չի գա այս աշխարի մեջ պերֆեկտ մեգա չի գա չէ ամեն մարդ իրավունք ունի ինչ որ ուզե, ինչ որ իրեն ուրախացնե, իբր անց, բանավանդ եթե դարիքդ դեղմը հասած եւ դուն adult ես, ինչ որ ուզես կրնասնել։ Նույնիսկ եթե դուն քեզի վնասես, ադի քու ուզած բանը դե որ գնես, ադի քեզի հաջույք կուտա գնես դուն։ Մեկը մույսին կոնտրոլնելու իրավունք չունի։ Փոլը անում է ինչ որ իրեն վնաս է, ինչ որ իրեն վնասում է։ Արդեն սիգարետ վրա, յանի երևի բայց սիգարետը դեռ չեր անջատվում, մյուսը սիգարով կպցնում էր ինքը։ Եվ ամենաթունդ սիգարետներից, եւ եթե որ ես իրեն գսեի ասորից մեկ հատ ես քաշեմ, կմեռնեմ, դու ինչպես ես ախբար հասկան դու ծխում։ Եվ արդուկանոխ ինքը գելներ, եւ օրը մենք հանդիպեցինք առավոտը ժամի 10-ներ, 11-ներ, եւ Փոլը եկավ արդեն լավ էր, ախբար արդեն 3 հատ գինի եմ զարգել։ Ես ասի, ես արդու շուտ 3 հատ թեյ չեմ կարողանում խմել։ Դու գինին որտեղ ենես փոլ զարգի հասկան։ Ախպեր ասի դեռ 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի ասորենին գինի է, ուրբաթ շաբաթ ասի շիվազը մեջտեղ կու կարդուները։ Շիվազը գլ ադի բարդաթի էր Փեմի վրա, եւ իրեն Winston սիգարետը որ it was a soft pack դահաներ ասան կներ մեկ հատ։ Եվ ադեր իրեն Փեմի վրա իրեն at stress relief կսեն որ attention-ը որ իր մեջ դուրս ելա որ գնամ մահացել ժողովրդին ինքը հատի խմիչքեն կառնե բայց ինքը սիրում է խմելը եւ անշուշտ բոլորն էլ սիրում են խմելը խմիչքի չափու սահմանագրություն ունի բայց իր ամոթ չափու սահման չկա ինքը երբ որ ուզեր ինչպես կուզեր ոնց կուզեր ինքը միշտ իր դրամատրություն ուրախ էր ինքը խմած սկիզբեն հետո էլ մեջտեղ կարևոր չէ ինքը խմած կամ չխմած ինքը միշտ էլ դրամատրությունը շատ երջանիկ էր ելև որ գխմեր սիգարետը ցերկեն չի իշտար արդեն երկեր եւ գազես դե իր ցայնը ավելի գպայտեցներ սկսել արդեն առանց խմելու աճը Քերեցի հալավ ջերել կան խմել եմ ջա արդեն ցայնը կբացվեր ժողովուրդն ուրախային ժողովուրդն սիդերին կբացվեր արդեն խմելը ու երկեւը
Այսինքն ես որ սկսել եմ խմելու ամենաառաջի պարոնս եղած է Փոլ Բաղդադելյանը, Ջանի Ուակեր, Վուդ Այս, նամ Շիվազ Ռիգն, այսինքն բարակաները, ինչպես ուր գփակցնեն, ինչ որ գուկար, ադի գխմեի։ Բայց սկիզբից ամենեն սկիզբի իմ թասադուն եղած է Հրայր Աբրահամյանը ուսկի։ Մենք ստուդիոն գտնեինք 6 լիտր Շիվազ գխմեինք։ Իսկ որ փոլը գխմեր, մենք էլ պլան գքաշեր ուիդ։ Եթե ամեն մատ մենակ ասֆալտ չեք աշած կարելի։ Եթե ավելի գմեզացներ իրա, օքեյ։ Իրա փանը ֆանտազին գմեզնար, մենք քերին կնստեինք, ասենք, համարյա հարբած, բայց երբ որ գխմեր, մեկ ար գխմեինք, մեր ֆանտազին անկան գմեզնար, որ հիմա գվա, այսինքն առաջվա երաշչունը որ ունենք, առաջվա սաունդը։ Հիմա պետք է միլիոն անգամ ավելի լինի, բայց չկա։ Որով կնստեինք ջանջիգարով, այդիներ գարնեին, կուտայինք, այդի մեր ուրախ օրերն էր, ստուդիոյի գործերը։ Ստուդիոյի գործերը, արդեն որ սիդին գարնեինք, ժողովրդին գանձնեինք, որ աշխարհի 4 կոմերը մեզի կգանչեին, այդի արդեն ուրախություն եւ վպարտ չուներ։ Մենք կխմեինք, քավատ կտնեինք, ես գինի կխմեմ, ինքը ուիսկի կխմե, այսպես քեֆ էինք, մենք մյուզիկ կտնեինք, դունը, քավատ կխմեինք, երեխաներով կբարեինք, մեզի քեֆ էր ամեն օր։ Բայց ես Փոլին օրը չեմ տեսել, որ ինքը Cocaine վերցնի դրոգներով hard drugs never այդ ժամանակը որ ես իրեն հետ աբրած եմ աբրած ադեններ եղած եմ որ երկու շաբաթ մեկ ամիս վեց շաբաթ երկու ամիս միշտ մարդիկ կսեն որ օ ասմարտը կոկային կքաշեր այդպես բան ոչ եղած է ոչ ալ գրնա բադայլ այդ ժամանակը որ ես այո խմիչ կխմեր երբեմն շատ օքեյ Սիգարետ կծխեր, երբեմն շատ, բայց դրագս, ես աչքովս ոչ մեկ դրագս այդ 12 տարվա ընթացքին չեմ տեսած, որ ինքը կործածած է։ Խմելը եւ դուման ծխելը գսերար փոլը, ասիկա քաղաքացիներ, բայց շատ անգամ նույնիսկ վիճաբանություն ունեցած եմ, անցերուհետ որը ասած են փոլը ջերմակ քաշող եղած է, միասին քաշած ենք, բայց ես որ լավ կիդեմ կիդեի իրեն, երբեք իրեն ջերմակ քաշելը, գամ ջերմակ չսեմ, թմրեցուցիչ, ասպարը ավել, թմրեցուցիչ, օգտակորզերը երբեք չեմ դեսած։ Փոլի արդյոք երբեք չէ, որ այդ ջերմակ քաշեն, կապույտ քաշեն, դեղին քաշեն։ He was absolutely against it։ Իս անցյալը մեր դունը նստած սակոն, մեր ինգերները մեկը, ագանչին ասել, որ փոլը ջերմակ է մեր ավես, իմ եմ նարպիսյանից ատխոսկը չսես, շատ ազդեց ընձի։ Ես այդ մարդը իմ դիմացս ջերմակ չեք աշած, կոկային, 30 պլաս դարին էր, փորը կոկային կյանքի մեջ չեք աշած։ Փորին նաև, ծեղագրբիրչուն, ծեղերը նաև պեմ, որ այկսեմ, այ ապուշներ, փորձի ադենալ նույն մարդներ ասի, աս ծեղերը որ գնեք, ծեղասահաչուն չէ, Կարող է շատ շատերը խոսան, ահ, խմմեր, ես ինչ էր անում, ինչ էր անում, բայց այդքանից հետո նորից գնում իրան լսում էին, միայն կորուստը մեր այդ էր, որ ինքը չկարողացավ զգալ, որ եթե դերևս լի շան էր, կյանքը իր մոտ ավելի ուրույց էր դերի գնել, մինչև հիմա իմ հետ իմ կողքին ավասարկի երկեր։ Տորոնտո ես երկեցի առաջին բաժինը, ինքը իջավ, դեմքի վրա կարդացի ես, ասիք, որ ոնց ես, ինչ ես, լավ բան ես, լավ չես, ոնք ես, ծարության պրոբլեմներ ունեմ, պիտի երթամ շտկեմ, երթամ պիտի բանամ պիտի շտկեմ, իհարկե ինքը բանով քարակտերով շատ ուժեղ մեկն էր։ Ես Թորոնտոյում տեսա Փոլին, մի պահ չճանաչեցի, որովհետև դե Փոլը միշտ նիարա եղել, սենց նիար, սենց մանաս, մարդա է, բայց մի պատ չճանաչեցի, որտեղ ավելի նիարացել է, մեջքը բարա, սենց նիարացել, մոտիկացանք, բարևեցինք և հասկացա, որ բան է չի, հարցեցի, ինչպես, սենց լավ եմ, ճիգարս, հիմա պտի գնամ Բերութ, բան, սենց բան, բայց ես իմ մեջ հասկացա, որ մի բան իրա հետ ճիշտ չի։ Կանադա ենք նորեն, Թորոնտո ենք եւ միասին ենք նորեն, ասի Փոլ կավատ մխմենք, սավ չէ, սավ հիմա պիտի ելնեմ երկեմը, սավ աղբարիկ, ոսը սավ քովս մնա։ Մեր տղակը ելան հոթել, գիտես պիտի հանգստանան ելան, ես իմ ինչպես իրեն ուիսկի կավատը, ատ
Pemin Angyun-ը speaker-ին կողը նստեցա եւ հիմա խարիգես երկու կես ժամ իմ ամենեն սիրած երկերը ներկեց Pemi վրա եւ հսա երբ որի չափ Pemen հսա աղբարի կլավ չեմ հսա տեսակ մը հսա քեշ կսկամոր հսա կարծես փաներ մը գլամ գոր ասի մի մտածեր եթանք Los Angeles ինչ դոկտորը ինչ որ պետք է նենք խոսի դնենք չէ հսա ատկե ավելի շատ նեղված էր Pemi վրա, այսինքն երեսեն հայտնի էր, որ ինքը աշխարհի ուրախ չէր։ Ես մի ամփանը դիտածեմ YouTube-ի վրա, մի քանի վարգյաններ այդ համերգեն Մոնտրիալի մեջ ներգրավեմ, չէ՞։ Երեսեն հայտնի էր, որ նախ հայտնի էր, որ շատ անհանգիստ էր։ Նախ հայտնի էր, որ երկաձադենը գճարչարվեր շատ, այսինքն ֆիզիկապես հանգիստ չէր եւ երեսը շատ նեղված էր։ Անկան երախտաբար զգացումով սրտան շնորհակալություն կայերեմ ամենի վարչության, որովհետև այս պատիվը ունենալու առողջությունը ունեցի, վերջին մի քանի ամսվա մեջ երկրորդ անգամ ընդալով ինձ շատ սիրած եմ Մոնտրեալի ազգերի ժողովրդին արդյոք. Պարզապես ինձ համար շատ մեծ իմաստ ունի, այդ իմաստով արդեն մեծ մասամբ ամեն արամաշխարհ կարծես ունի, որ ինչև նոր տարի է մեր մի քանի տարի առողջությունը սխանդարներ է, հանգիստ սխանդարներ է, ամպես որ իրարու մի անուրախություն մաղթենք, առողջություն մաղթենք, իրարու լավ ուզենք, կոմերենտենի մեր սուրբ նշանականի մեզ բարձրանան և բարձրացնենք։ Ինչ որ կյանքիս մեջ բոլոր կյանքս ամենընդմենի համար, ասկիս համար, կյանքիս համար, բոլոր կյանքս որբան մատաղ է ված է, ասկես վերջ մալ ամենատերը եթե հումբարենը սկսյալ, բերութս հալևս իշնամ, իչիք մոմարմինս կուժբի հոգեկանը շտկվի, ասլածոշ տողնածին չեր կյանքիս վերջը իմ ասկիս համար, իմ երդասարկացին համար, իմ հումենտներին համար, իմ դպրոցին եկեղեցին համար, ես եղածիս պես ցայնով, արդեն ցայնած ասիրների փամի չկա վրա, Ինքը մեզ մի ավելի հաղորդել էր, որ ինչ կդառնագոր կամ possible հետևանք ուր պիտի երթա։ Սակայն միշտ հույս ուներ, որ պիտի աղետնար և պիտի ապրեր նորեն նույն նորմալ կյանքը, որ ուներ։ Ես առաջին անգամ լսեցի, որ բաբա Սիվանտ է YouTube վիդեո դիտելով, ինքը Netherlands ալմելով շատ մեծ հայացքա, որ բաբայի շատ կսիրեն։ Վերջին անգամ, որ հոն երկեց, հայտարարեց, որ ասին վերջին քալս է, մի քանի դարի լավանալ պետք ունին, հիվանդեմ, լավ չեմ, և իբր իր զավակը առաջին անգամ ես իր հիվանդը լալը այն անեն լսել եմ և դեսեր եմ, որ իր դեսկեն արդեն ինքը լավ չեր։ Մահեն 7-8 ամիս առաջ էր, լսեցի, որ լավ հանգիստ չես կարող, և գեսորեն վերջին էր, ամեն չես, կորձ տկեցի վարյանին, դեպի իրեն դու նկացի, միասին նստեցանք, խոսեցանք կիչմը, սիրտը պացավ ինձի, որ ես չէի սպասել, որ ասանք կրլամ, գամանանքիս կրլամ, ինչ կրլակ որ ինձի, ես իրենց որ պամությունից լավ բիրի լաս, սակայն փոլը իզ մելավ գիտեր, որ իր մարմինը չընդունիս, որ այլևս ինչ որ գան է, դժվար ճամփաներ առաջելի լավ, բայց պայքար ուներ։ Վերջին անգամ այդ երաժշտության մասին խոսում ենք, որ մի ցայնագրենք, հետո ադեմ վերջը պատասխան չէր տված, հետո լսեցի հիվանդանոցն է, զանգ տվի, մի քանի անգամ մեսիջ թողեցի դուպի վրա, սպասեցի, որ չէի գիտեր, որքան ձանր էր, բնավ զանգ չդվավ, հետո մի անգամից լսեցի, որ այդպես եղեր է, այդ էր, այսին չգրցա հետո խոսիլ, որովհետև չվերադարձուց տելեֆոնս, անգարող էր։ Տելեֆոնով ինձի եւ ուզեց ինձ եւ եղբորս տեսնալ, եւ հսա լավ չեմ, դարօրինակ էր իրեն դեսկը տեսնալ հիվանդ, որովհետեւ ինձի համար ինչպես ասի հայրս հերոս եղած է, եւ տեսնաս քո հերոսը իբր պարզ մարդ, եւ պարզ մարդ, որ
հիվանդանում վճանում մնում ա։ Սկսավ գանչելով որ ուր է սախբարի, քոս եմ ախբարի, ինչու՞ չես ցարը որ քիչ մանանք իստեմ եւ այլն գսե Եգոր մեկ հատ հանդիպում մնեն կամ ես կամ չէ, ես չեմ ուզեր ասանգիցի տեսնաս։ Եվ ամիսներ հետո նորմը նստացեմ, կանչեց սա Եգոր հասիր ինձ։ Եսա փորձս ամեն ինչս ցկելով քացի այդ տեղալ իրեն տղանալ հներ փոլիկը, կացի տեսնամ ինչ, ամեն ինչ վերջացած մազերը եւ այլն, դիտես այդ հիվանդությունն ալ անշուշտ մարդ արարածին գուդ է, սավ ինչն եմ աղբարիկը սավ, ինչ խորհուրդ կտաս, ասի Եգոր աղոթենք, ես փոլիկը, փոլը աղոթեցինք, նորեն այդտեղ երկու ատալ հայնիկն բիր խմեցինք, ես ալ փախլավա դարեր էի անշուշտ, որ ասեմ թումբերի, ես արբերի, բայց շատ տխուր ժամ, ինձ համար այդ վարկյանը շատ տխուր է։ Բայց ես Ջուլին, actually, ex-ս, այսինք երթանք տունը, առաջ կանչեցինք, սա հիմա չեմ ուզեր ինձ դեսնես աս վիճակին։ Այս երսի անգամ, որ առաջ կանչելու, հիվ անդանոց որ կասին, արդեն որ մազեք ես մարդեղեր էր։ Բայշան, սա Բայշան, սերոմոց երկը, բրեցին կամասկված սատե դժվար քալի որ, Բայշան, հազիվ քալի որ, մարդ մտեսավ, սիգարետ կզխի որ թուրս էրանք, ինձ սա հոնդար, հածիկ մարդու գողը, բարե բարի գսավ, բարե գսավ, արդուն ձեկը գրման էրեց, սիգարետի դուպան էրեց, Մեկատանեց ագանջին պրատրավ, մեկատն առապիրան տրավ, կոցես տուպը մարդուն գրմանի է տրավ, կյոտանասն մի տարյան մոտ մարդն էր, սա միատ գվարես այկ վարեց, առան ձխեր ու սարակ, սա աս երեսին ձանոտես, չէ սավ դղասավ, իմ անոս փոլ բադական գսավ, առա դղաս փոլ, ինչ երես ես բրիս, ծավտան է, մենք մենք է, շատ սիրում է, կեզ մտի որ մենք, նորը մի դիմ դիմ ես այդի գսավ, այդ ծավտ տանի մսավ, փոլ ջան, առա ձխեց, Եթե մենք միշտ անես ականջի վրային, սիգարետը միշտ արդեն վերջացավ, եթե մենք միշտ անվայր ձխեց, այրիկ շնորհակալ եմ սավ, կալ է վեր անեն ձի ետ սավ, վեր անեցին, նստակի չում պամբարան ինչ որ են է։ Բժիշկուի մը մտավ Asian, չինացի էր գարձեմ իկագան էր աղջի, շիզ female doctor էր, և իգապոլին սա, որ գիտես մի անտոքերտ մեջ չէ, սա ուղիտ մեջ ալ թումր կտանք, և բաղջուր տապամ էր վրան զարմացանք, բայց բոլը չի հաչուզեց հավադան, ասուտ է սա ասի, աս ամերիկացները մեկենա են սա, մարդուն սա պամմությունիս տեյալ և այլն ես Սուրյա բիդերտամ է, բայատ նյութը գհիշեմ։ Ենան գնացինք ձերքը բրնեցի, երկեցի իր համար, գիտարիտ արել ես, և ասի բոնյան պտի եսի, պտի վերջանեց, պտի անսնի, ասի երկերը պատրաս է իրար հետ պտի ձայնագրել, խնդացինք, խոսացինք, աչկերը ծված, իրամոտից դուրս է կամ, եթե հրչի տեսնելից է։ Տևական հիվանդությունից հետո հունիսի 28-ի առավոտյան Գլենդելի հիվանդանոցում մահացել է երկիչ Փոլ Բաղդադլյանը։ Մինչև իմ դիգինես չի գիտեր, ես որքան առանցին եղածածեն ես լացածեմ, կամ հիշածեմ Փոլը։ Եղբայր, հայ երդասար, մեկը որ քեզի միշտ իվն նեղված ես կամ պրոբլեմներ ունիս, եկած է նստած է քովը և քեզի երկած է որ ուրախանաս, Փոլը սիրված էր ոչ թե երկիչը սելով, Փոլը սիրված էր իրեն հարկարգին ժողովրդին դիմաց, Փոլը մեկուն գամքը չէր մերժեր, ինչ որ ասեին է գփորձեր ընել, եղբայրս 57 տարի չապրեցավ, վստահ եմ որ անոր չորապատիկը ապրեցավ և իրեն հիշատակը պիտի մնա ամեն օր մեր բոլորի մեջ, մանավանդ նոր երդասատները որ գան այսօր, որ ամերիկյան մյուզիկներում մտիկնողներ են,
գզարմանամ եւ որ դեսնեմ իրարու մեջ եւ որ միասին բզիկ փարտիմը կամ փամը ունենանն է միշտ փոլին եղանակը գտնեն անի գա ինձ համար մեծ հիշատակը ուրեմն փոլին մեր մեջ միշտ կա բրիգոր եւ իրաբի իրեն ամենահանուշ խոսքերը մեկը աներ իրար սիրեցեք հայությունը սիրեցեք հայաստանը սիրեցեք դաշնակցությունը սիրեցեք այսօր չեմ կարծել որ ովևէ մեգերնիս Adi ga gertan kor yev gernan kor karozel polor hayutyan vor irar siren iraru oknen iraru zoravor tartsnen polin inshallah ane betke mish men iren tsaynov polor hayutyan modenan yev sen polin inshallah harkenk iraru polek ser partsatsir partsatsur yerakuin siretsek ask siretsek adi mart martkayin gites inch shat shat մեր հայ ազգի մեր շատ պստիկուց, այսինքն ես ինքս պստիկուց ուզած եմ որ իրենց ծանոթանամ եւ շատ պստիկներով ինքը ամուսնացած է, կնուկներ, նվագարաններ, եկեղեցիներ, հրաղչանքներ, ամեն ինչի մեջ փոլը միշտ ազգային կորցերու մեջ առաջինն է, որ միշտ բադիվով գուկար ունեք, կուդակ չունեք, մի դակ Problem չի, ես իմ երկրպիտն եմ իմ հայ ազգին համար, բացածիր, բացածուր, իրեն մեսեջը որ գցեք էի թե հայրացանին է, ասել ազգ սիրեցեք, հայ սիրեցեք, բացածեք, բացածուցեք մեր հայրենիքը։ Եվ մենք իբր ազգ, իբր հայ ժողովուրդ, իբր երկ սիրող, մյուզիկ սիրող, պետք է միշտ շնորհակալ լինենք, որ այսպիսի մեկը ունենք մեր ունեինք։ Բալ ունենք, որովհետև երկը պիտի շարունակվի։ մեր ասքի մեջ ասենք տաղանդ մի եկած է եւ մեզի ուրախացուցած է աշչապ տարիներ ինքը հայ ասքի զինվոր էր եւ ասեմ ինչպես կան զինվորներ որ ասենք փամփուշտով զենքով չեն զինվոր բաբայի ճակատագիր այն է որ ինքը պետք է հային հայ պահեր սիր արվեցին լացեցին ուրախացան ընտանիքը կառուցեցին իր պատճառով շատ երազասարդ զույգեր սիր արված են եւ ամուսնացած են ընտանիք կազմած են Փոլին պետք է հիմա փոլին անունով պետք է դբրոցներ լինեն ամբողջ աշխարհի մեջ։ Պետք է հայության ակումբներին պետք է իր անունը, պետք է ինքը իրեն ստարը, իրեն աստղ ունենա։ Փոլը ընդերքներս որ կարողանում է սերունդներ իր այդպեսանեն։ Իրան լսողների երեխեքներ իրան լսեցին։ Այդ երեխեքից սերված երեխեքն էլ արդեն դառնում է երրորդ սերունդը, դրանք են սկսան լսել։ Հիմա ինքը չկա, բայց մինչև հիմա իրան լսում են, իր երկերը մինչև հիմա գնողներ կանխանութների։ Այս իմ հասկացության մեջ Փոլ արվեստագետը դա է ապրում ես ուզում ասել։ Ժողովուրդը աճապ Փոլին կապված է, որ ներկային, որ ծեմարգի մեջ 600, 700, 500 ժողովուրդ կա, կարծես թե հարզատ իրեն այրուններն են, որոնք ինքը ասին շատ կսիրե, հայ ժողովրդին շատ կսիրե, բոլորը հետ լավ ժամանակ կանցնի, բոլորը ուրախանալ կխմեն ինքը եւ ուրախ ժամանակներ կանցնի, ժողովուրդ իր մեջ չէին գնար բաժվել։ Մինչև Արդուհայն գերը, մարդ պայսատներին գետրո միջև, Արդուհայն գցեք է միկրոֆոնը արևը նոր գելը, ցերկե միկրոֆոնը գներ։ Ոչ մի երկիչ աճապ չէ, վստահեմ բոլոր երկիչներ ասի գիտեն, Գեսիրեր երկելը, ուրախացել ժողովրդին։ Դխուր անձերում միշտ ուրախալլային։ Եվ ինքը շատ ինգերչուն էր Փոլը։ Աշխարհանը գարձը որ իրենց Փոլի ինգերներն են, բայց ինքը շատ ասան հազվագույն ինգերներ ուներ։ Եվ ես բախտավոր եմ որ մեկ հատ ես եղել եմ։ Լա բեմի եւ պեմենտուս։ Համը հոդը հետ է կնաց։ Ինձ համար երկ արվեց չմնաց։ Որը ամենից ռոբոտիկ եղել է հիմա։ Իսկ Փոլը ռոբոտիկ չէր։ Կարող է ռոբոտ ֆիլինգ ունենալ ինքը մեկ-մեկ։ Բացի որ փեմի վրա էր, he was 100% ժողովրդի համար էր երկում։ Այդ կարոտը ես կքաշեմ։ Ես 10 քանի տարի օրեր է չեմ աշխատած, որ չի արդեն հիմա մեր մեջ։ Այդ կարոտը ես ինձ շատ կազդեմ։ Եթե մի օր էլ գնամ հետը նվակել մի ժամվա համար, կուզեմ այդ մի ժամը նվակել։ Երբ մի շիղով ինքը գերկը որ ես, ամենահատած երկը ստողըլա, բոլը գերկը, մեծ աջիքով որ ես։ Հնադու, սիրին որ գտնեմ, MP3 128 տարի երկունին փոլի երկերը։ Չիղա որ մի հատ երթնեմ, fast forward դնեմ, անցնեմ աշուտ երկին։ Ամենը պիտի լսվի։ Ինքը ինքնա սեր չէր, ինքնա դես չէր, ինքը ճիշտ հարգարակը ամեն էյագը իրեն, ամեն ծևի ուրիշներուն էր։
այո ճիշտ է գրնալալ իրեն զավակներուն չէր ինչքան որ պետք էր լալ բայց ադոր հանթե ինքը աշխարի 4 հոմը զավակներուն էր եղբայրներուն էր քույրերուն էր եւ իրեն նպաստեն իրեն չէ եւ իրեն երկով լալ իրեն personality-ով իրեն անցնաբես իրեն զանջաշնալով լա մարդիկ սիրալվել էին իրեն այդ 58 տարին ճիշտն ասած ինքը գրնամս էլ 580 տարի ապրել է աշխարը 1000 անգամ բդդեր է վայլեր է սիրողներ ունեցել է մարդիկ իրեն երկրով սիրարվել երեխաներ ունեցել են չեմ գնալներ վիդնալ որ ինքը գանուխ քնած մեզ մեր որովհետև ասածիպես ինքը իրեն ճակատագիրը ադեր եւ ավելի կարեւոր որ ինքը իրեն հետ կցկած է մեր մեջ լա իմ իբրիմ հայրս լա օդար մեգը որ կմաշտեր գսիրել իրեն երկերը ցայնը ոչալ գնալա ճանոթացած է բայց կյանք փոխած է հայրս ինչպես այսօր ժողովրդը ամենալ ամ ին իրեն հին երկերը որ մտիկ կնեն սիրո երկերը ամեն քսեն օ ես փոլին երկով սիրալվեցա է փոլն ալ իրեն երկով սիրալվեցա ադալ քիչ մի մասելե ասած որ ինը սավորը վստահ եմ ամեն մեկ հայ ալիգա իրեն համար բոլոր աշխարհի վրա որ իրեն մահվան օրը որ լսեցի լսվավ միջև այսօր դեր YouTube-ներս վրա իրեն երկերը գտրվի իրեն երկերը երբեք չի մեռնի երբեք լավ հիշողությունները միշտ կմնա հողը թեթև թողնելու վրան։ Միշտ օրեն հանդիպում։ Միակ պատկամս ընկերային խնդրանքս ամեն բանը առաջ իրար սիրենք, իրարներ ու ամիդ աչքով դիտենք, մեր հանցանքները չի տեսնենք, մեր լավ գոհները տեսնենք իրարու մեջ, աստ սիրենք, հայություն սիրենք, ազատության երազը բայենք, հաջողություն բոլորին։ That's it.